me estaba de dar que. ¿De qué volvés si sirve? ¿De qué? ¿De qué volvés si ocne? ¿De qué? ¿De qué volvés si pastpane? ¿De qué volvés si carucé? Բայց մարդը կատարեց ճիշտ հակառակը։ Ձեռքեր, որոնք պետք է սիրեին, սկսեցին քանդել։ Ձեռքեր, որոնք սիրում էին, սկսեցին ատել։ Ձեռքեր, որոնք օգնում էին, դարձան անտարբեր։ Ձեռքեր, որոնք պաշտպանում էին, սկսեցին սպանել։ Բայց Աստված տեսնելով իրենց մեղավոր գործերը, մեկնեց իր ձեռքերը։ Բայց մարդիկ ուղեցին այդ ձեռքերը և ասացին, մնա այդտեղ։ Բայց նա չմնաց, այլ հարություն առավ։ Իսկ հիմա նա ամենուր է, արդյոք ուզում եք լսել իր ձայնը, թե երես եք դարձնում իրենից, թե նվիրում եք